2019 թվականի սեպտեմբերի 17-ին Եղեգնաձորում տեղի ունեցած միջադեպի պատճառով 6 ամիս կոմայի մեջ գտնվող Արամ Մխիթարյանի հայրը Մուրացյան զինվորական կլինիկական հոսպիտալի դիմաց պահանջում է արդար քննություն։ Սպան, որը կանգնած է սամանի վրա, ավելի է պաշտպանված, քան թե երկրի ներսում։ Քանզի երկրի ներսում կրնան սպայն ճարտեն փշրեն, ու աշխարհով մենք հայտարարել, թե մեր դեմը խաղ չկա, ինչ ուզենանք են կենենք։ Ինչու է 3 վերաքննիչ դատարանը ազատ արձակել մի մարդու, որը 100% մասնակից է եղել վիճաբանությանը, ասում է փոխգնդապետի հայրը։ Վայոց ձորի նախկին մարզպետի օգնական Հարություն Գրիգորյանի եղբայրը, գործով մեղադրյալ Զավեն Գրիգորյանը 1.5 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակվեց։ Վերաքննիչ դատարանի դատավոր, եթե քո որդու դե դեղներ, դու դի կենեիր, կազատեի, Արմեն Դանելյան, դիմում եմ քեզ, քանի շուտ է, ուշքի արի։ Սամվել Մխիթարյանը նշեց, որ 3 նամակ է պատրաստել։ Վերաքննիչ դատարանի որոշումը չբողոքարկելու դեպքում նամակները կուղարկի պատկան մարմիններին։ Ստացվում է այնպես, որ կարող ես ջարդես, փշրես ու գումարը 10 հայտնվես ազատության մեջ, ասում է նա։ Մինչև 2007-ի, եթե իմ պահանջը չկատարվավ, ուրեմն ես ցել եմ, մեկը կերտա Օվկիանոսի ցենկող, 2-ը կերտա Եվրոխորհուրդ, մեկը Եվրո դատարան, մեկը Եվրոխորհուրդ, ու դի կուղարկեմ ես հենց լիազոր տեսպանի միջոցով, որ ինչ մարդ չկրնանա դիք փոշտից անե։ Ու այդ նամակի մեջ ամբես փաստ կերնի, որ դուք հետո կիմանաք դոր ցենը։ Մխիթարյանը տեղեկացրեց, որ այս ընթացքում 2 նամակ է գրել վարչապետին, 1 նամակ էլ դատախազություն։ Այնտեղից պատասխան է եկել, որ գործը ուղարկվում է քննչական կոմիտե և մինչև այսօր որևէ պատասխան չկա։ Մինչև հիմա փափուկ բարձ են դրել գլխիստակ և վստահեցրել, որ արդար քննություն կլինի, ասում է փոխգնդապետի հայրը։ Ախր ամոթ է, դուք տղա եք, մի բելնիկ բարձենակ դա ավճերեմ, ծեծե, քտերետ կբերեմ, եթե ատարատատությունը հանգարծիմ հարցերս չլուծես։ Սաղ աշխարը կխառնեմ իրար, սաղ աշխարը, արդար քննություն կպահանջեմ, հայտարար կենեմ աշխարհով մեկ բոլորին։ Արամ Մխիթարյանի հոր և ընկերների խոսքով միջադեպի կապակցության մեղադրանք է առաջադրվել ընդամենը 2 մարդու, որոնցից 1 ազատ է արձակվել, այնինչ վիճաբանությանը մասնակցել է 7-ից 8 մարդ։ Մտածում ենք, որ իրանք փորձում են խմբակայինը փակել, իսկ անհատի վրա արդեն մի քիչ դատական պրոցեսը ուրիշ ձև է ընթանում։ Իրանք շատ են եղել, 7-ից 8 հոգի, որից մեկը եղել է մարզպետը, ճիշտ է անմիջական մասնակցություն չի ունեցել, բայց ներկա եղել, տեղում եղել։ Մխիթարյանի հայրը, ընկերները և խնդրով մտահոգ մարդիկ արդար քննություն անցկացնելու ակնկալիքով 5-7 օրը բողոքի ակցիա կիրականացնեն կառավարության դիմաց։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։